Շնորհակալություն եմ հայտնում բոլորիդ, թող միշտ ոնց ամփորձանք վերջին ձեր առաքելությունը կատարեցիք, միշտ որտեղ գնաք, ամփորձանք վերադառնաք ձեր օջախները. Հույս ունենանք, որ այս վերջին փորձությունը, որ մերազգին բաժին հասավ և հանգնեցինք հայտարարք հաստի առաջ, Աստծո կամոք երևի կհաջողի նորից այս կործարածը վերականգնել, բայց մեկն միշտ ոչ թե նորից հարաբերական օջախներում ցանկանում եմ, որ միշտ խաղաղություն, համերաշխություն տիրի,